Մանգա Հարությունյանը, ով երեկ մասնակցում էր TikTok-եր Վիլենայի զննդյան խնջույքին, կարծես չափն անցել էր խմիչքի առումով, և այնքան էր կորցրել իրեն, որ Ալամ աշխարհին ցույց էր տվել, ինչպես են հարբում։ Երբեմն այնպիսի տպավորություն է ստեղծվում, կամ փորձում են տպավորություն ստեղծել, որ իրենք ավելի ազատամիտ են, կամ էլ ցույց են տալի ամենը, ինչ կատարվում է նրանց շուրջը։ Գուցե նաև թքած ունենալով, թե ինչ կմտածի հասարակությունը նրանց մասին։